Ֆորտունայի եթերում իրադարձային օրն ամփոփում է մոլորակ լրատվականը, տաղավարում կաշխատի Գոհար Մովսիսյանը, բարև ձեզ։ Լոռու մարզի դատախազ Արսեն Մարտիրոսյանի պաշտոնավարման 100-երորդ օրը առանձնացավ մամուլի ասուլիսով, որի ընթացքում դատախազը լրատվամիջոցների ներկայացուցիչներին ներկայացրեց 9-ամսվա ցուցանիշները։ Ասուլիսի բոլոր մանրամասները առաջարկվող ռեպորտաժում։ 2017 թվականի 9-ամիսների ընթացքում Լոռու մարզում գրանցվել է հանցագործության 1058 դեպք, նախորդ տարվա 1004-ի դիմաց։ Գրանցված հանցագործության դեպքերից բացահայտվել է 954-ը, մինչդեռ նախորդ տարվա նույն ժամանակահատվածում բացահայտվել է հանցագործության 913 դեպք։ Առանցին վերլուծության են ենթարկվել միջին ծանրության, ծանր և առանձնակի ծանր հանցագործության դեպքերը, ըստ որի գրանցվել է ծանր հանցագործությունների դեպքերի թվի նվազում, բայց միջին և առանձնակի ծանր հանցագործությունների դեպքերի թվի աճ։ Դատախազությունում վերլուծության են ենթարկվել նաև հանցատեսակները ըստ քրեական օրենսգրքի առանցին գլուխների և բաժինների, համաձայն որի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ նվազել են մարդու դեմ ուղղված հանցագործությունները։ Նախորդ տարվա 371 դեպքի փոխարեն հաշվետու ժամանակահատվածում կազմելով 361 դեպք։ Այս տարի նկատվում է նաև սպանության դեպքերի նվազում, նախորդ տարվա 5 դեպքի փոխարեն այս տարվա նույն ժամանակահատվածում գրանցվել է նման 3 դեպք։ Նվազման միտում է նկատվում նաև դիտավորությամբ առողջությանը վնաս հասցնելու դեպքերի ցուցանիշներում։ Նվազել են նաև դիտավորությամբ առողջությանը վնաս պատճառելու դեպքերը, այդ թվում նաև դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու դեպքերը։ Մասնավորապես 2016 թվականի 9 ամիսների ընթացքում արձանագրվել է դիտավորությամբ առողջությանը վնաս պատճառելու 102 դեպք, 2017 թվականի 9 ամիսների ընթացքում 79 դեպք։ Ինչ վերաբերվում է դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու դեպքերին, ապա այս առումով ես նշեցի, որ նվազում է արձանագրվել։ Նախորդ տարի ունեցել ենք 17 դեպք, այս տարի ունեցել ենք 15 դեպք։ Այս առումով մարդու դեմ ուղված հանցագործությունների կառուցվածքում աճ արձանագրվել սպանության փորձերի, բռնաբարության փորձերի շարժընթացում, մասնավորապես մարզի տարածքում 2017 թվականի 9 ամիսների ընթացքում արձանագրվել է սպանության փորձի 3 դեպք, նախորդ տարի ունեցել ենք ընդամենը 1 դեպք։ Բռնաբարության փորձերի առումով նախորդ տարի ունեցել ենք 1 դեպք, հաշվետու ժամանակահատվածում արձանագրվել է 2 դեպք։ Ինչպես ժամանակահատվածում մարդու դեմ ուղված հանցագործություններից բացահայտվել է 354-ը կամ 98.1%-ը։ Նախորդ տարի բացահայտվել է 360-ը կամ 97%-ը։ Այսինքն թեև առանձին դեպքերով ունեցել ենք աճ հանցագործությունների, մասնավորապես սպանության փորձերի կտրվածքով, բայց այնուամենայնիվ բացահայտման ցուցանիշում ունեցել ենք դրական միտումներ, մասնավորապես արձանագրված դեպքերից բացահայտվել 97%-ը։ Ընդ որում սպանության 3 դեպքից բացահայտվել է 2-ը, սպանության փորձի 3 դեպքերն էլ բացահայտվել են, դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու 17 դեպքից ընդհանրը չի բացահայտվել 3 դեպք, այսինքն 15 դեպքերը բացահայտվել են։ Հաշվետու ժամանակահատվածում մարզի տարածքում 39 դեպքով կամ 26.9%-ով աճել են հասարակական անվտանգության և կարգի դեմ ուղղված հանցագործությունները։ Նշված բնույթի հանցագործությունների թվականակում աճել են հրազեն, ռազմամթերք, ապօրինի կերպով պահելու և կրելու դեպքերը։ Միաժամանակ նվազել է նշյալ հանցագործությունների բացահայտման ցուցանիշը, աճի արձանագրվել նաև սեփականության դեմ ուղղված հանցագործությունների շրջանում, աճել է նաև գողությունների թիվը։ Եթե 2016 թվականի նույն ժամանակահատվածում արձանագրվել է գողության 209 դեպք, ապա 2017 թվականի 241 դեպք, այսինքն գողությունների թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած ավելացել է 32-ով կամ 15.3%-ով։ Հատկանշական է, որ գողությունների թվի աճին զուգահեռ 11 դեպքով կամ 23.4%-ով նվազել են բնակարանային գողությունները։ Նախորդ տարի արձանագրվել է 47 դեպք, այս տարի արձանագրվել է 36 դեպք։ Բայց ցավոք սրտի պետք է նշեմ, որ գողությունների թվականակի նվազմանը զուգահեռ նաև բացահայտման ցուցանիշների առումով ունենք որոշակի խնդիրներ, մասնավորապես բնակարանային գողությունների նվազման պայմաններում նախորդ տարի արձանագրված 47 դեպքից բացահայտվել է 28-ը, 59.6%-ը, 2017 թվականի նույն ժամանակահատվածում արձանագրված 36 դեպքից բացահայտվել է 18-ը կամ 50%-ը։
Դեսբնակարանային գողությունների հիմնախնդրին անդրադարձել է նաև գլխավոր դատախազությունը, մասնավորապես վերջերս տեղի ունեցավ գլխավոր դատախազության կոլեգիայի նիստ, որտեղ քննարկվել են բնակարանային գողությունների վիճակը, այդ հանցատեսակի դեմ տարվող պայքարի անհրաժեշտությունը և նախականխմանողությամբ իրականացվող աշխատանքների վիճակը։ Նմանատիպ ամփոփում կատարվել է նաև Լոռու մարզի դատախազությունում, մասնավորապես ամփոփվել է Լոռու մարզի դատախազությունում բնակարանային գողությունների վիճակը, դրանց բացահայտման ցուցանիշները և համապատասխան հանձնարարականների ուղարկվել իրավասու կառույցներին, քնչական մարմնին, պետական մարմնին, այս հանցատեսակի նախականման և բացահայտման ուղղությամբ աշխատանքները այլ ավելի ակտիվացնելու և արդյունավետ դարձնելու։ Մասնավորապես առաջարկվել է ուժեղացնել այն հատվածները, որտեղ արձանագրվել են բնակարանային գողությունների թվաքանակի աճ, շրջիկ ծառայությունները սահմանել հսկողություն, գիշերային հսկողություն նշված հատվածներում, համագործակցելով տեղական ինքնակառավարման մարմինների և համատիրության ներկայացուցիչների հետ, շենքերում ապահովել համապատասխան տեսագրող սարքերի ամրագրում, ինչը հնարավորություն կտա և կանխարգելման առումով և բացահայտման առումով այլ ավելի դուրին դարձնել կատարված աշխատանքները։ Միաժամանակ նաև առաջարկվել է ոստիկանությանը, որպեսզի բացատրական աշխատանքներ իրականացնեն բնակչության շրջանում, որը որ ևս կանխարգելիչ կարևորագույն նշանակություն ունի։ Էական փոփոխություն չի արձանագրվել տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների շարժընթացում։ Մարզում նվազել են պետական իշխանության ծառայության կառավարման կարգի դեմ ուղղված հանցագործությունները, միաժամանակ դրական միտում է նկատվել բացահայտման ցուցանիշներում։ Ընթացիկ տարվային ամիսների ընթացքում մարզի դատախազության կողմից դատարան է ուղարկվել 149 քրեական գործ 178 անձի վերաբերյալ։ Արձանագրվել է մասնակի արդարացման 1 դեպք։ Լոռու մարզում մտահոգիչ է հետախուզական աշխատանքների վիճակը, նշեց դատախազը, ապա նաև պատասխանեց լրատվամիջոցների ներկայացուցիչների հարցերին, որոնք մասնավորապես վերաբերում էին Ապորինի անտառահատումներին, անչափահասների կողմից կատարվող հանցագործություններին, Ալավերդիում հնչած կրակոցներին և այլն։ Ասուլիսի վերջում Արսեն Մարտիրոսյանը խոստացավ լրատվամիջոցների հետ նմանատիպ հանդիպումներ առավել հաճախ կազմակերպել, ապահովելով թափանցիկ գործելաոճ։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Նախորդային խոշոր հրդեհ է գրանցվել Լոռու մարզում, այրվել է Վանաձորում չգործող ավտոմատիկա գործարանի պահեստը, բոլոր մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Նոյեմբերի 1-ին ժամը 21:34-ին արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փշկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում քաղաքացու ահազանգ է ստացվել, որ կրակ է նկատվում Չուխաջան փողոցի նախկին լիմոնադի գործարանի տարածքում։ Անմիջապես դեպքի վայր մեկնած մեկ մարտական հաշվարկը տեղում պարզել և հաղորդել է, որ հրդեհը բռնկվել է չգործող ավտոմատիկա գործարանի տարածքում։ Դեպքի վայրը մեկնել ևս 2 մարտական հաշվարկ, ինչպես նաև փշկարարական մարզային վարչության օպերատիվ խումբը վարչության պետ Կարեն Հովանիսյանի գլխավորությամբ։ Հասնելով դեպքի վայր, գնահատելով իրավիճակը և հրդեհի բարձրության աստիճանը, պահանջել ենք ևս 2 մարտական հաշվարկ։ Ընդհանուր առմամբ հրդեհի շիշման աշխատանքներին գրավել է 5 մարտական հաշվարկ, օպերատիվ խումբը թվով 33 մարդ։ Հրդեհը բռնկվել է քարե երահարկ շինության առաջին հարկում, որը դեռևս ծառայում էր որպես նախկին ավտոմատիկա գործարանի պահեստարան, չնայած որ շենքի սեփականատերը ներկայում Գլորիա կարի ֆաբրիկան է։ Հրդեհաշիջման աշխատանքները բարդացել են նրանով, որ հայտնի չի եղել, թե ինչ նյութեր կան ներսում։ Այրվել է մոտ 1500 քառակուսի մետր տարածք։ Այրվել է 35 տարբեր չափսերի անհայտ նյութերով լիտակարներ, յուղաթուղթ մեծ քանակությամբ, 2 կիլոգրամանոց 60 հատ ներկի մետաղյա տարաններ, 2 մետր խորանարդ պարան և այլն։ Հրդեհը մեկուսացվել է 0-ժամ 23-ին, մարվել 02:26-ին։ Հրդեհի հետևանքով զոհեր և վիրավորներ չեն եղել։ Այդ թվում չեն եղել ծխահարումներ, թունավորումներ և այլ վնասվածքներ հրշեջների շրջանում, չնայած որ հրդեհաշիջման աշխատանքներն իրականացվել են առանց շնչառական ուղիների պաշտպանության միջոցների։ Հաշվի առնելով, որ քաղաքի տարբեր մասերում ծուխը զգացվում էր, պետական հիգիենիկ և հակահամաճարակային տեսչության Լոռու մարզային կենտրոնի կողմից իրականացվել է աղտոտված օդի նմուշառում, որի արդյունքում այրման հետևանքով քիմիական արտանետումներ չեն հայտնաբերվել։ Նորմալից մի քիչ բարձր եղել է միայն ֆորմալդեհիդ նյութը։
Հրդեհը մարելուց հետո մինչ առավոտյան ժամը 6-ը իրականացվել է հերթապահություն, մեկ մարտական հաշվարկով կատարվում է հետաքննություն հրդեհի առաջացման պատճառը պարզելու նպատակով։ Քոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Շնողում կայացել է ավականու ներկայիս կազմով վերջին նիստը։ Տեսանյութը Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության մեր գործընկերների կողմից։ Շնողի ավականու վերջին նիստին ավականու 5 անդամ է ներկա։ Օրակարգում 3 հարց է։ Առաջին հարցը վերաբերում է ամենամյա գույքագրման փաստաթղթերը հաստատելուն, թե համայնքապետը, թե ավականին կողմ են քվեարկում, սակայն որոշում անդրադառնալ դրանց վերաձևակերպմանը մոտ ապագայում։ Եթե մենք անդրադառնում ենք այս հարցին, ենթադրենք մյուս տարի։ Այո։ Որպեսզի գները փոփոխի։ Որտեղ իմ կարծիքով, ես չի դեմ ես անկեք, իմ կարծիքով պետք է ռեալ գնահատական լինի, որ վաղը լիսոր տարբեր տեսակի հարցեր կարելի։ Նիստի հաջորդ հարցերը վերաբերում են անապահով ընտանիքներին սոցիալական օգնություն հատկացնելուն, ինչպես նաև առանձին անձանց հողի և գույքի հարկերից ազատելուն, որոնց ավականին հաստատեց ներկայացված նախագծին համաձայն։ Այսքանով շնող համայնքի ավականին ավարտեց իր գործունեությունը, այսուհետ նոր ավականու կազմը կգործի ոչ թե միայն շնողի, այլ խոշորացված համայնքների փնջի կազմում։ Ամենակարևորը վերանորոգվել է մեր մանկապարտեզը ու հիմնովին ա վերանորոգվել, ես ինքս հաճախել եմ այդ մանկապարտեզ ու հիմա տարբերությունը շատ լավ ազգացվում, իմ կարծիքով համարյա եվրոպական ստանդարտներին համապատասխան մանկապարտեզ ունենք։ Մանկապարտեզի հիմնանորոգման գործում մեծ ներդրում է ունեցել Թեղուտ Փակբաժնետիրական ընկերությունը, տրամադրելով շուրջ 18 միլիոն 300 հազար դրամ, 3 միլիոն դրամ էլ Տաշիր բարեկորձական հիմնադրամն է տրամադրել, հատկացումներ են արվել նաև համայնքի բյուջեից ու այլ բարերարների կողմից։ Մոտ ապագայում առայժմ չէ, բայց երևի թե գարունը կամ ամառը փորձենք բակի վերանորոգման աշխատանքները, որտեղ չի համապատասխանում ներքին գործերը բակի գործերին։ Կատարված աշխատանքներին ծանոթանալու նպատակով Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանը շնողի համայնքապետ Դավիթ Ղումաշյանի հետ շրջայց է իրականացնում մանկապարտեզում։ Բացի վերանորոգման աշխատանքներից մանկապարտեզը համալրվել է նաև կոշտ ու փափուկ գույքով, վերանորոգվել է նաև մանկապարտեզի մարզադահլիճը, համալրվել մարզական գույքով։ Վերանորոգումից հետո աճել է մանկապարտեզ հաճախող երեխաների թիվը 70-ից հասնելով 92-ի։ Սահմանգույցներն են վերանորոգվել, սպորտ զալն է, ամբողջ խմբերը բոլորը վերանորոգվել են, դարձել ավելի հաճելի միջավայրը աշխատելու համար, նույնիսկ ծնողների մեջ ագրգռվածություն է առաջացել, երեխեքին բերում են, անշահատնտիր բերում են բոլորը։ Ընթացիկ տարում շնողում մի շարք ծրագրեր են իրականացվել, լուծել է աղբահանության խնդիրը, վերանորոգվել են համայնքային նշանակության ճանապարհներ, ավելացել է մշակույթի տանը գործող խմբակների թիվը։ Վերջերս մեծ շոկով նշվեց նաև շնողի օր տոնակատարությունը, որի ընթացքում կազմակերպեցին հոգևոր ու մշակութային միջոցառումներ, ցուցահանդեսներ։ Համայնքի ղեկավարը նաև բարգևատրեց համայնքի կյանքում նշանակալի ներդրումներ կատարած նախկին և ներկա շնողցիներին։ Համայնքի տոնն այսուհետ ավելի մեծ շրջանակներում է տոնվելու, շուրջը համախմբելով շնող խոշորացված համայնքի փնջում ընդգրկված Թեղուտ և Քարկոպ համայնքների բնակիչներին։ Բարեկարգման ծրագրերն էլ դուրս կգան շնողից, կհասնեն նաև Թեղուտ ու Քարկոպ։ Էմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Վանաձորցի 2 ընտանիքների անհրաժեշտ է ֆինանսական աջակցություն երեխաների բուժումի արտերկրում իրականացնելու նպատակով։ Մանրամասները տեսանյութում։ Ռազմիկ Սարգսյանը 35 տարեկան է, ծնված օրվանից ունի սրտի արատ, տարիներ առաջ 2 անգամ վիրահատվել է, հիմա սրտի արհեստական փականներից մեկը չի գործում, վիրահատության համար անհրաժեշտ է 1.5 միլիոն դրամ։ Տղաս 32 տարեկան սրտի բնածին արատով ունի 2 արհեստական սրտի փականներ, միտրալ և աորտա, վերջինը փոխվել է 2005 թվականին աորտան, դրա հետ մեկտեղ տեղադրվել է սիրտը վարող սարկ 2005 թվականին, հիմա սարքի վիճակը շատ վատ է, տարել եմ Երևան աստղիկ կենտրոն, սարքը չի աշխատում, չունեմ հնարավորություններ փոխելու համար։ Ռազմիկ Սարգսյանին օգնել ցանկացողները կարող են փոխանցում կատարել նշված հաշվեհամարներով։
Ալինա Զուրաբյանի աղջիկը այս տարվա հունվարից բուժվում է մայրաքաղաքի հիվանդանոցներից մեկում, նրա մոտ ախտորոշվել է սուր լեյկոզ։ Աղջնակին բուժելու համար անհրաժեշտ է բուժումը շարունակել Գերմանիայում, վերջինիս օգնել ցանկացողները կարող են փոխանցում կատարել նշված հաշվե համարներով։ Ինչ եղանակ սպասել Լոռու մարզում կներկայացնի իմ գործընկեր Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Առաջիկա օրերին աշունը խոստանում է պահպանել ջեր մաշնանային եղանակ։ Նոյեմբերի 3-ից 7-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 3-ից 4-ը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում բոլոր քաղաքներում առավոտից մինչև 3-ը սպասվում է պարզ կա եղանակ, առանց որևէ անպիստվերի։ Գիշերը նույնպես կլինի պարզ կա, աստղափայլ։ Այժմ ջերմաստիճաններն ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 2 աստիճան ցրտից մինչև 10 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 2-ից 12 աստիճան տաքություն։ Սպիտակում կգրանցվի 0-ից մինչև 13 աստիճան տաքություն։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 11 աստիճան տաք։ Վանաձորում սպասվում է 4-ից մինչև 16 աստիճան տաքություն։ Երևանում նոյեմբերի 3-ին կանխատեսվում է 0-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Մինչ Լոռու մարզում իշխում է ոսկե գույն աշունը, ջերմուկում այս գիշեր առաջին ձյունն է տեղացել։ Այս մասին տեղեկացնում են սոցցանցերի օգտատերերը։ Իսկ ահա Սիբիրի գիշերային երկնքում օկտեմբերի 27-ին հայտնված հսկայական փայլատակող գունդը խառնաշփոթ էր առաջացրել, հատկապես այլմոլորակայինների գալեստյանը սպասողների շրջանում։ Սակայն, ինչպես պարզվեց հետագայում, այդ գեղեցիկ երևույթը մարդկային գործոնի հետևանք էր։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հաստատեց այն փաստը, որ լուսավոր գունդն առաջացել է փորձարական հրթերի գործարկման արդյունքում։ Հրթերների գիշերային արձակումները կարող են առաջացնել նման գեղեցիկ պատրանքներ, հասնելով մթնոլորտի վերին շերտերը։ Այսօր այսքանը եղանակային նորություններից։ Ցտեսություն։